Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուրեմն միասին երգում ենք Հայաստանի Հանրապետության օրհներգը, մեր պետության օրհներգն ենք երգում, բոլորով միասին, բոլորով։ Մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրել են դարե դար, յուր որդիկը արկանչում է ազատ անկախ Հայաստան, յուր որդիկը արկանչում է ազատ անկախ Հայաստան, ամեն այնտեղ մարդ մի է, մարդ մի անգամ պիտ մեռնի, բայց երանի որ յուրասի ազատության կզովի, բայց երանի որ յուրասի ազատության կզովի, այ եղբայր քեզ մի դրոշ, արտասուքով լվացի, գիշերները ես կուրջեղա, արտասուքով լվացի, նայր նրան երեգույնով, Հայաստան, հայրենիք ու ասված, հայ, Հայաստան, հայրենիք ու ասված, հայ, Հայաստան, հայրենիք ու ասված, միասին առոտան ժողովուրդ, ես երկու խոսք ասեմ, այնուհետև խոսքը կփոխանցեմ մեր Նահապետին, մեր շատ սիրելի Գուրգեն Մելիքյանին, եվ հետո կասեմ ինչ ենք անելու։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, Հավիտյանը Սավիտենից, ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարին խոսել, խորել և գործել առաջիքո համենայն ժամ, իչար խորրդոց, իբանից և գործոց փրկյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։
Thank you.